Ker neydir diyenler Ağumen Dolar, Kiyankin Dolar Matanabar Nerans ait Hortanuşatan Gırkuyka Mer Dolori Hamar Babatkeli Mecagun Arjak Այդ խնդիրը օրինակ 44-օրյա պատերազմից հետո անընդհատ տարբեր քննարկումներում, տարբեր հանդիպումներում առաջացել է։ Կա իրավիճակ, երբ զինծառայողը ծանր վիրավորում է ստանում, այդ պահին պետությունը պետական միջոցներով նրան վերականգնման որոշակի փուլի տանում հասցնում է, բայց արդեն 6 ամիս հետո, մի տարի հետո, երբ որ պետք է ապակինման երրորդ փուլերը լինի, մեկ էլ պարզվում է, որ այս այն երրորդ, չորրորդ, հինգերորդ պատճառներով այլևս մեր հայրենիքի պաշտպանը պետական ֆինանսավորում կամ պետական բուժման հնարավորությունն այլևս չունի։ Սա նշանակում է, որ բացի այն պահից մեր ստացած այդ հարվածից, որտեղ ես դա համարում եմ պետությանը, պետականությանը ուղղված հարված, սա նաև շատ վատ ազդակ է հասարակությանը, հնարավոր բոլոր մյուս մարտական գործողությունների ժամանակ այն բոլոր մարդկանց, ովքեր գնալու են մարտում։ Սա ուղղակի մի փոքր անդրադարձ է, որտեղ Եղեմանուկյանը այդ թեմայի սկսեց, բնականաբար մեր բոլորի խնդիրը զինված ուժերի, երբ որ արդիականացման մասին ենք խոսում, վերակազմավորման մասին ենք խոսում, կարևոր բաղադրիչը դա սոցիալական բաղադրիչն է։ Այն մարդիկ, ինչ կարգավիճակով ուզում են լինել, պարտադիր ժամկետային ծառայող, պայմանագրային, սպա, պայստայզորային, կամավորական, ովքեր գնացել են հավաքների, ովքեր գնացել են մարտական գործողությունների մասնակցության, պետությունը պարտավոր է մարտի դաշտում ստացած ցանկացած վիրավորում միջև վերջ, այդ թվում մարտ երկրում, եթե դրա անհրաժեշտությունը կա, ապա տանել և վերականգնողական փուլը անվճարը հասցնել իր հանդրդանին։ Անվտանգության բաղադրիչի մասին երբ որ խոսում ենք, պետք է հասկանալ, որ Հայաստանն ու Արցախը միևնույն անվտանգային համակարգում են։ Եվ շատ կարևոր է, թե մենք Արցախի հարցը ինչ ռելսերի վրա ենք դնում, որովհետև դրա ազդեցությունից է կախված, թե մենք ինչպիսի անվտանգային միջավայր ենք ունենալու, և ըստ այդը մեր անվտանգային ռազմավարությունը պլանավորելու ինչպիսի խնդիրներ ենք լուծելու։ Այս տեսանկյունից ես շատ կարճ պետք է ասեմ, որ մեր ասելիքը այս տեսանկյունից բազմիցս հնչել է, բայց կարճ կնչեցնեմ։ Մենք պետք է վերադարձնենք բանակցային գործընթացը Արցախի հարցով, գոնե միջև 2018-ի ժամանակահատված, երբ ինքնորոշման իրավունքի սկզբունքը շատ հստակ որպես փաստաթուղթ համաձայնեցված էր, համաձայնեցություն ստացել էր նաև Ադրբեջանից, և անկախ այն գործընթացից, թե որ փուլում Ադրբեջանը ինչ էր հայտարարում, գոնե կար միջազգային կոնսենսուս, որ ինքնորոշման իրավունքը պետք է լինի հակամարտության կարգավորման գործընթացի հիմքում։ Ես ինչ եմ սա ասում, որովհետև ստեղծված ծանր իրավիճակում, երբ որ մենք խոսում ենք զինված ուժերի վերակազմավորման կամ արդիականացման մասին, Արցախը և Արցախի պաշտպանության բանակը պետք է ներդաշնակուրեն այս գործընթացին մի մասը դառնան։ Հիմա գլխավոր խնդիրները, որոնք այսօր ունենք, անկախ սահմանագծման, սահմանազատման, անկախ ռեգիոնալ ապաշրջափակման և մնացած մյուս գործընթացներից, սահմանային անվտանգության ապահովման այս բաղադրիչը պետք է արմատական փոփոխություններ ենթարկվի։ Ժամանակը անցնում է, բայց միջոցները, մեթոդները չեն փոխվում։ Տեխնոլոգիական ներկա հնարավորությունները, նույնիսկ Հայաստանի այսօրվա սահմանափակ ռեսուրսների պայմաններում, մեծ հնարավորություն է տալիս մեծ արդիականացման ծրագրի միջոցով մարդկային գործոնը, առհասարակ մարդկային ներկայությունը առաջին խրամատում էականորեն կրճատելը։ Մենք սրան 2015-ին Արցախի պաշտպանության բանակում մանրադարձել ենք, և դրա արդյունքում և մեր հետախուզական հնարավորությունները, և մարտական հերթապահության արդյունավետությունը, և տեղում գրանցվող մահվան ելքով միջադեպերի թիվը կդրուկ իջեցել ենք։ Այսինքն լրիվ նոր բանի մասին չեն խոսում, սա որոշակի փորձարկում անցած թեմա է։ Երկրորդ խնդիրը, դա զինված ուժերի կարգապահությունն է։
մենք մեկ տարվա ընթացքում չեմ հաշվում դերևս ոչ կանոնդրական հարաբերությունների արդյունքում գրանցված մահվան կամ վիրավորման երկու դեպքերը։ Ունենք երկու զինծառայող, որոնք միջև հիմա անհետ կորած են։ Այսինքն հասկանում եք, մենք ունենք զինծառայող, որոնք բարձացել են մարտական հերթապահություն կերելու, այսինքն պատերազմից հետո։ Եվ միջև հիմա չկա։ Մեկը ժամկետային զինծառայող է, արդեն մեկ տարուց ավելի չկա, Վարդենի ուղղությամբ։ Երկրորդը պայմանագրային զինծառայող Վայքի զորամասի պահպանության տեղամասում։ Արդեն 6 ամիս է այդ պայմանագրային զինծառայողը չկա։ Որևէ մեկը դրա պատասխանը չունի։ Այսինքն մարդիկ գնում են զինվաճուժեր, մարդիկ գնում են մարտական հերթապահություն իրականացնում, մարդիկ կորում են, եւ ինչ է ստանում այդ ընտանիքը, բացառապես սոցիալական սուր խնդիրներ, որտեղ նրանց մարտական դիրքը լքելու հոդվածներով, քրեական հոդվածներ տակ են մցնում, բայց բուն խնդիրը, այսինքն զինծառայողին գտնելը, ճշտելը, ուր է, ոնց է, ինչ հանգամանքը, միջև հիմա չկա։ Վարքապահություն ինչ են ասում, այն դեպքերը, այն միջադեպերը, որոնք գրանցվում են զինված ուժերում, անկախ այդ աղքատիկ պաշտոնական հաղորդագրությունից, իրենցով բավականին մեծ ինֆորմացիա են տալի գոնե մասնագիտական շրջանակներին բանակում առկա իրավիճակի մասին։ Միջև վարքապահության հարցը չլուծվում, զինվոր, սպա, փոխհարաբերությունները լիարժեք չկարգավորվեն, բանակում որևէ ռեֆորմ չի իրականացվում։ Այսինքն գլխավոր երկրորդ խնդիրներից մեկը դա կարգապահությունն է։ Երկրորդը՝ գաղափարական դաստիարակության հարցը։ Այսօր մարտական հերթապահություն, մարտական խնդիր լուծող ցանկացած զինծառայող, լինի ժամկետային զինծառայող, սպա, պայմանագրային, թե մեկ այլ կարգավիճակով, պետք է շատ հստակ իմանա, որ իր մեջքի ետևում հասարակությունն է, պետությունն է, երկիրն է։ Ցանկացած զինծառայող պետք է իմանա, որ խնդիր լուծելուց որևէ մեկը նրան չի գալու, ասի, բա ինչի՞ ես կրակել ադրբեջանցների վրա, ինչի՞ եք կրակ, կարող ինչի՞ եք խնդիրներ ստեղծել եւ այլն։ Այն ինչ մենք ունեցանք 2021 թվականին Գեղարքունիքի Սյունիքի մարզերում, երբ որ ադրբեջանական ներխուժման արդյունքում իրավիճակը ձեռնամարտի էր վերածվում, դա խայտառակություն էր։ Դրա պատասխանատուները մինչև հիմա պատասխան չեն տվել։ Որևէ մեկը պատասխան չի տվել, թե 44-օրյա պատերազմից հետո ինչի Հայաստանի Հանրապետության տարածքը մի քանի անգամ ագրեսիա է ենթարկվել, ինչի ժամանակին չի կանխվել ադրբեջանական զորքերի ներխուժումը, ինչու ժամանակին անհրաժեշտ անվտանգային համակարգը չեն տեղակայել կանխելու ադրբեջանական ներխուժումը, այսինքն պատասխանատվության ինստիտուտ գոյություն չունի։ Չկա պատասխանատվության ինստիտուտ, չկա համակարգ, բնականաբար չլինելու անվտանգություն։ Առանց գաղափարական դաստիարակության որևէ ձևում, որևէ բանակ չի կարող։ Հաջորդ ուղղությունը կադրերի։ Մենք արդեն մեծ խնդիր ունենք, որ 2018 թվականից հետո այս իշխանությունը ստեղծել է իրավիճակ, որի արդյունքում մեծ թվով սպաներ ուղղակի լքել են բանակը։ Մի մասը ուղղակի ճնշումների հետևանքով են լքել։ Այսօր գնում են ստեղ-ընդեղ հայտարարում են, ասում են, գիտեք, գլխավոր շտաբի պետի թեկնածու չկա։ Որտեղից է լսաղին դրել, փրթել եք, մորթել եք, վիճակ եք ստեղծել, որ սա թքե դուս են եկել։ Հեշտ է ձեր ենթակայությամբ ծառայություն կրելը, նույնիսկ եթե դա հայրենիքի համար է, եթե նույնիսկ դա մեր բոլորի համար է։ Ձեր ենթակայությամբ ծառայելը արդեն իսկ խնդիր է։ Մեր գլխավոր խնդիրը պետք է դառնա առաջինը, բոլոր կարող ուժերին սպաներ կլինեն, պայմանագրայիններ կլինեն, որոնք տարբեր սուբյեկտիվ պատճառներով լքել են այս 4 տարի բանակը, հետ վերադարձնելու բանակ։ Երկրորդը, էական պետք է փոփոխություն արվեր, ինչպես մարտական պատրաստության ծրագրերում, այնպես էլ զինծառայողների սոցիալական երաշխիքներում։ Զինծառայողը, պրոֆեսիոնալ զինծառայողը, պետք է ունենա մենակ մեկ մտածում, թե ինչպես է կատարելու իր մարտական խնդիրը, կենցաղը, սոցիալական հարցերը, որևէ ձևով այդ մարդուամը պետք է խնդիր չստեղծեն։ Դրա համար սոցիալական երաշխիքների ապահովում այն կարևոր բաղադրիչներից է, որը պետք է
ուղված էլ մեր մարդունակության բարձրացմանը եւ մեր զինծառայողներին կոնկրետ ծառայության հետ կապված հարցերի բարձրացմանը